Բարև ձեզ, վայ։ Ես չիդե որ դու ստեղ էիր, բայց քու մասիդ էնքան բան են ինձի պատմե, որ սպես կմտածեի, թե ես ինչ տատիկի պտի երթամ տեսնեմ։ 37 տարի տնակը։ 37 տարի։ Դուք հերոս եք, իրականում դուք հերոս եք։ Ձեր դարդուցավը, ձեր դարդուցավը, ձեր որ կսեմ, բոլոր տնակներում ապրողների մասին է խոսքը։ Մեր այս ժողովրդի ահավոր վատ վիճակը ինձի դրդեց, որ ես թեկնածություն տնեմ քաղաքապետի, որ կամ ձեզի թև ու թիկունք եղնեմ։ Ես գիտես որ կուսակցությունը կներկայացնեմ, Ազիզ ջան, միակ այլընտրանքային թեկնածուն եմ բոլոր թեկնածուների միջից, ով որ առաջադրվել է Կարեն Սերոբի Դեմիրճյանի կուսակցությունով։ Կյանքին մեռնիմ, աշխատել եմ իրա հետ։ Հիմի ես եկել եմ իրա ճանապարհը շարունակելու։ Աստված բարին կատարե։ Դու ինձ ի՞նչը կճանչես որպես քու գյումրեցիդ։ Ճանչեմ կը որպես մարդ։ Դարդին ցավին, ցավին անտարբեր, ցավին անտեղյակ, չէ, այդ բոլորից անցել։ Իրոք, այն մարդիկ, ովքեր որ չեն պատկերացնում գյումրեցու դարդուցավը։ Ես որ մեկ-մեկ կխոսամ, կսեմ, գյումրեցիները հերոս են, պատահական չեմ ասում։ Սիկ հերոսություն է, ձեր էս ապրելը հերոսություն է։ Քաղաքում մարդ չկա, որ դեմքով չգիտենամ արդեն։ Շատերի հետ շատ հարազատ մթնոլորտում եմ ես շփվում։ Ղողանջելու են զանգերը վանքի, գրգախառնվելու են ահել ու ջահել, ուրախության արցունքներով ողողելու հայի կարոտ հողը։ Ամոքելու ես վերքերդ դարի, կանաչելու են դաշտեր դամայից, թեթևանալու է ուսերիդ բեռը և փայլելու է քո դալուկ դեմքը։ Գուցե չտեսնեմ վերադարձը քո, բայց տեսնելու է որդիս անշուշտ, և իմ փոխարեն մոմ է վառելու հանգստյան համար իմ տանջող հոգու։ Խոնարհվում եմ, խոնարհվում եմ։ Ջունետ, ապրես, ապրես։ Շնորհակալ եմ։ Խոնարհվում եմ։ Ինձնից 10 տարի էլ ավել ապրես։ Շնորհակալ եմ։ Ինչքան էլ ապրեմ, ձեզի համար օգտակար եղնելով։ Ուժս տեղն եղնի, մնացածը Աստծո կամոք ամեն ինչ կեղնի։ Մեջքիդ հարաչատ, գործիդ բարաչատ։ Ապրես։ Ստեսություն, ստեսություն, Ազիզ ջան, լավ մնացեք։